համաձայնություն։ Ես իրավունք ունեմ կասկածել, որ դուք իսկապես Չեմ գցնում, նախ առաջին հերթին չհամարձակվեք ինձ վիրավորել։ Ես այդ իրավունքը ձեզ չեմ վերապահել։ Դուք այդ իրավունքը չունեք, որպես լրագրող։ Մի ոտնահարեք իմ իրավունքը։ Նախ առաջին հերթին այն կողմը ունի իր գաղափարները, մեր կողմը ունի մեր։ Որոնք են ձեր գաղափարները։ Մեր գաղափարը այն է, որ եթե ես վճարում եմ, կամ եթե ես անվճար հիմունքներով ընդունվել եմ համալսարան, միանշանակ ես գալիս եմ համալսարան կրթություն ստանալու։ Ու այս շենքում սովորող ներկա դրությամբ բավականին շատ թվով ուսանողներ։ Ու այս ակցիայի մասնակիցների, լրագրողների մասին չի խոսքը միանշանակ։ Ակցիայի մասնակիցները իրանց կոչերով ու գոռգոռոցներով ուղղակի դասապրոցեսն են խանգարում։ Ես ինքը ժամը 2:30 նոր դասի եմ, դրա համար այս պահին գտնվում եմ ստեղ, թե չէ միանշանակ ներսում դասապրոցեսին եմ մասնակցել։ Իսկ այն, որ դուք ասում եք, մի ժամից ավել ակցիայի մասնակիցները արդեն ստեղ են, ու եթե ինչ-որ գաղափարական աջակցության կարիք լիներ, մի ժամը ընդամենը հերիք կլիներ, որ ինչ-որ մեկը եթե գաղափարապես իրանց սատարումը, օժանդակումը, համալսարանի տարածքը լքեր, միանար իրանց։ Ինձ չի թվում, որ ինչ-որ մեկի համար խնդիրը մի ժամում գաղափարապես կողմնորոշվելը։ Բրավո։